3 տարեկանից սկսել է զբաղվել երաժշտությամբ։ Նրա մոտ հայտնաբերել են կատարյալ լսողություն։ Մեկ օրվա ընթացքում կարողացել է հիշել 3 օկտավայի նոտաները։ Անահիտ Արոշանյանը 4 տարեկան հասակում արդեն ընդունվել է Ստեփանակերտի Սայաթ Նովայաման երաժշտական ուսումնարան։ Զուգահեռ սովորել է նաև Երևանի պետական կոնսերվատորիայում։ Ունեցել եմ 3 դասատուներ։ Առաջինը Դիանա Լազրևանն էր, ով սկսեց ինձ հետ պարապել դեռ շատ փոքր տարիքից։ Հետո նա ինձ ծանոթացրեց կոնսերվատորիայի պրոֆեսոր Ալեքսանդր Շալուչ Գուրգենովի հետ։ Նա ցավոք սրտի վաղաժամ մահացավ և հիմա ես սովորում եմ Մարկար Սեդրակյանի դասարանում։ 7 տարեկանում դարձել է Լիտվայի միջազգային մրցույթի դիպլոմակիր, իսկ 8 տարեկանում Օլիմպո մրցույթում զբաղեցրել է 2-րդ տեղը։ 2006 թվականին դարձել է Բաբաջանյանի անվան շրջանային և միջազգային մրցույթի հաղթող։ Նույն թվականին ստացել է Նորանուն ներհիմնադրամի դիպլոմ, 9 տարեկանում դարձել է Հայաստանում Սպիվակովի հիմնադրամի թոշակակիր և մի խումբ երեխաների հետ հյուրախաղերով հանդես եկել Բելգիայում և Լյուքսեմբուրգում։ 2007 թվականին Մոսկվայում մասնակցել է Մոսկվան դիմավորում է ընկերների միջազգային փառատոնին, նույն թվականին մասնակցել է Ֆրանսիայի Կոլմար քաղաքում կայացած 19-րդ միջազգային փառատոնին և Սպիվակովի հիմնադրամի մի խումբ երեխաների հետ հանդես եկել Եվրոպարլամենտի խորհրդում։ Համերգներով հանդես է եկել նաև Լիբանանում և Վրաստանում, և այս կանը նրա հաջողությունների ընդամենը մի փոքրիկ մասն է։ Ես փոքրուց շատ էի սիրում իմ գործը և շատ բաներ կային, որոնք ինձ ոգևորում էին, այդ թվում նաև ծնողներս, բայց առաջին իմ հաջողությունը դա Լիտվայում Կաունաս քաղաքում կայացած մրցույթն էր, որին ես մասնակցեցի 7 տարեկանում, մրցույթում դարձա դիպլոմակիր։ Եվ դրանից հետո արդեն կային այլ հրավերներ և սկսեցի արդեն ավելի լուրջ զբաղվել այդ ամեն ինչով։ Նշանավոր ձեռքբերումներից մեկն ունեցավ նախորդ տարի։ Բուլղարիայում կայացած Օրփիոսի ժառանգորդների միջազգային փառատոնում Անահիտ Արուշանյանը նվաճեց գլխավոր մրցանակը՝ Գրանպրին, և սա դեռ ամենը չէ։ Այդ մրցույթից հետո հրավեր ստացա Տամարա Պադուբնայից, որը Նյու Յորքի Լոնգ Այլենդ կոնսերվատորիայի դաշնամուրային բաժնի դեկանն է, նա ինձ հրավիրեց այնտեղ սովորելու իր դասարանում։ Ինչպես ընդունեցիք հրավերը։ Քանի որ ես արդեն պլաններ ունեի դրսում սովորելու, ես շատ ուրախացա և շատ կարևոր էր դա ինձ համար, յուրաքանչյուր երաժշտի համար այդպիսի հրավեր ստանալը շատ լուրջ է և իրոք շատ կարևոր է։ Հերթական հաջողությունն Անահիտի այս տարվա հունվարին էր։ Վրաստանում կայացած Մոցարտի ստեղծագործությունների միջազգային փառատոնում, որի մասնակցում էին ավելի քան 10 երկրի ներկայացուցիչներ, տաղանդավոր մերդաշնակահարը կրկին փայլեց իր ելույթով։ 19 տարեկան Արցախին այդ մրցույթում դարձավ պատվավոր առաջին արտակիտերը։ Հունվարի 20-ից 27-ն էր տևում այդ մրցույթը և այն շատ կարևոր էր ինձ համար, յուրաքանչյուր երաժշտի համար շատ կարևոր է հենց Մոցարտի անունը ներկայացնող մրցույթը և այնտեղ ես հաղթեցի, գրավեցի առաջին տեղը։ Մրցույթում ամեն ինչ էլ պատահում է, եթե դու լավ պատրաստ ես լինում, կարող ես մի քիչ վատ ներկայանալ, արդեն չես կարող ակնկալել ինչ կլինի։ Սպասումներ միշտ լինում են, բայց վստահ չես կարող լինել։ Դաշնակահարին այսօր ընդունեց մշակույթի և երիտասարդության հարցերի նախարար Նարինե Աղաբալյանը։ Միջազգային ասպարեզում Անահիտի հերթական հաջողությունը նախարարը ձեռքբերում է համարում Արցախի համար։ Նաև բարձր գնահատեց ոչ միայն դաշնակահարի, այլև նրա ուսուցման գործում դասատուների կատարած աշխատանքը, իսկ որպես պարգև Արցախի պետական դրոշն է և Արցախի վերածնունդ գիրքը։ Որպեսզի միշտ հպարտ ծածանիս բոլոր տվերում և նաև Արցախ վերածնունդ գիրքը։ Անահիտն այժմ սովորում է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի վերջին կուրսում, իսկ սեպտեմբերի 1-ից արդեն կմեկնի Նյու Յորք, ուսումը 2 տարի այնտեղ է շարունակելու։ Ապագայի հետ կապած շատ պլաներ ունեմ, բայց դրանց մեջ նաև մտնում է Հայաստան վերադառնալը և ահագին պլաներ ունեմ կազմած օգնելու, ինչ-որ դպրոցներ ստեղծելու և մեր երեխաներին կրթելու համար։ Մոցարտի ստեղծագործություններին սիրահար Անահիտի երազանքներից մեկն էլ նվեր ստացած Արցախի դրոշը ծածանելն է միջազգային հարթակներում արդեն որպես ճանաչված պետության ներկայացուցիչ։ Եղել են այդպիսի դեպքեր, երբ հենց Ղարաբաղի դրոշն եմ ներկայացրել, միշտ չի ստացվում, բայց եթե հնարավորություն է լինում, անպայման ես նշում եմ, որ ես հենց Արցախն եմ ներկայացնում, հենց մեր դրոշը։ Thank you.
Գենադի Երեմյան, Բերիկ Ղարախանյան, օր